Abagan Aistehe. Virtual reality ամենավերջին տեխնոլոգիա. Շրջիկ ատրակցիոնը. Ինչ է սա? Եկեք տեսնենք, ապա։ Oh, wow! Կարծես թրջող ափսելին, բայց ինչու կարծես? Տեղավորվում եք աթոռում, կապում եք ամրակոտին ու սկսվում է հրաշքը։ Մի անգամից հայտնվում եք տարբեր հեքիաթային և ֆանտաստիկ աշխարհներում։ Կարուսելներ, տիեզերական ճանապարհորդություն, 9D խաղեր, ռոլեր կոստերներ, երեխաների և իհարկե նաև մեծերի համար։ Սա չլսված ու չտեսնված նոր ժամանակների 9D հավաքարկ է, որը պատրաստ է գալ հենց ձեր տան բակ, ձեր փափի կամ որևէ տոնակատարության կամ պարզապես գալ ձեզ ուրախացնելու։ Պատվիրեք LA Virtual-ը 818-691-7070 հեռախոսամարով և մեր մեքենան հայտնվում է ձեր տան բակում ու սկսվում է հրաշքը։ Այնպիսի զգացմունքներ ու հրճվանք, որ նույնիսկ իրական կարուսելները չեն պարգևում։ Պատվիրեք LA Virtual կարուսելը ու հենց ձեր տան բակում վայելեք ապագայի հրաշքը։ Զանգահարեք 818-691-7070